Ոստիկանության նոր Նորքի բաժնի քրեական հետախույզները ամիսներ տևած ծավալուն միջոցառումներով պարզել էին, որ մայրաքաղաքում ապրող Կարեն Ծաղիկյանը թմրամիջոցներ է վաճառում։ Տեղեկությունները պետք էր մանրակրկիտ մշակել ու վերլուծել։ Կարեն Ծաղիկյանին վերցրեցինք մեր օպերատիվ տեսադաշտ։ Հետագա միջոցառումներով պարզեցինք, որ նա մարտի 15-ին ավանում պետք է թմրամիջոց իրացնի։ Արդյունքում թմրամիջոցը իրացնելուց հետո մենք հայտնաբերեցինք նրան եւ այն անձանց, ովքեր նրանից թմրամիջոց էին ձեռք բերել։ Նախ մոլդովական փողոցում հայտնաբերվեց ու ոստիկանության նոր Նորքի բաժին բերման ենթարկվեց Հովնան Վարդանյանը։ Թմրամիջոց ձեռք բերելու, պահելու եւ օգտագործելու կասկածանքով բերման ենթարկված 36-ամյա Վարդանյանի խուզարկությամբ հայտնաբերվեց դեղահաբի կտոր։ Պարզվեց, որ նա դեղահաբը ձեռք է բերել Կարեն Ծաղիկյանից։ 47-ամյա Արմեն Մխիթարյանն էլ հայտնաբերվել է Ավանի Թումանյան փողոցում։ Ոստիկանության նոր Նորքի բաժին բերմանը ենթարկվել նույն կասկածանքով։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեց 1 դեղահաբ։ Պարզվեց, որ նա եւս դեղահաբը ձեռք է բերել Կարեն Ծաղիկյանից։ Դատաքիմիական փորձաքննությամբ պարզվեց, որ հայտնաբերվածը մեթադոն է։ Մարտի 15-ին հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց նաև Կարեն Ծաղիկյանը, կասկածյալ Նավանի բնակիչ է, 43 տարեկան։ Ոստիկանության նոր Նորքի բաժնում թմրամիջոցների իրացման փաստով հարուցված քրեական գործի նյութերը փոխանցվեցին նոր Նորք և Ավան վարչական շրջանների քնչական բաժին, Կարեն Ծաղիկյանը ձերբակալվեց։ Քրեական հետախույզների տեղեկություններով ձերբակալվածի տանը թմրամիջոցներ կային։ Դատարանի որոշմամբ խուզարկվեց Կարեն Ծաղիկյանի բնակարանը։ Հայտնաբերվեցին նախնական տվյալներով տարբեր տեսակի հոգեներգործուն դեղահաբեր, նաև մարիխուանայի նմանվող մանրացված չորացված զանգված, որոնք ուղարկվել են ոստիկանության փորձաքրյագիտական վարչություն դատաքիմիական փորձաքննության։ Կարեն Ծաղիկյանին մեղադրանքի առաջադրվել մարտի 18-ին նոր Նորք և Ավան վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարանի որոշմամբ մեղադրյալը կալանավորվեց։ Ձեռնարկում ենք ծավալուն հետախոզական միջոցառումներ պարզելու, թե Կարեն Ծաղիկյանը որտեղից է ձեռք բերել թմրամիջոցը։ Դեպքերի հանգամանքները հետախուզական միջոցառումներով ու քնչական գործողություններով պարզվում են։ Ոստիկանության բոլոր ստորաբաժանումներն էլ անզիջում պայքարում են ապօրինի թմրաշրջանառության դեմ։ Սա բնակչության առողջության դեմ ուղված հանցագործություն է։